ցույց է տալիս, որ ճիշտ ճանապարհին ենք։ Պարոն Հայրապետյան, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ երբ որ մենք նախագծում էինք կամավոր ատեստավորման համակարգը, մենք ընդգծում էինք, որ դա մենք անում ենք ոչ միայն մեր գործող սիրելի եւ հարգելի մանկավարժների սոցիալական երաշխիքների համակարգը ամրացնելու, այլև մանկավարժի մասնագիտությունը առավել գրավիչ դարձնելու համար, որպեսզի մեր իրականությունից այն նախադասությունը, որը հիմա կասեմ, ունենա հստակ պատասխան։ Այդ իսկ նախադասությունը հետևյալն է. ես որոշել եմ ուսուցիչ դառնալ, բա հիմա ո՞նց եմ ապրելու։ Մեր պատասխանն է, որ լավ եք ապրելու։ Այսինքն, եթե մարդը որոշել է լինել ուսուցիչ եւ ուսուցիչ է, բառի այն իմաստով, որ բոլորս հասկանում ենք, ուրեմն ինքը պետք է ապրի լավ։ Եւ այսօրվանից այդ հնարավորությունը ստեղծված է եւ մենք համոզված ենք, որ ուսուցիչները այդ հնարավորությունից կօգտվեն։ Հարգելի գործընկերներ, 16-րդ հարցը պիտի քվեարկենք դեռ, չէ՞, ճիշտ հասկացա։ 16-րդ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։